մասը տեսեք 2005 թվականին կառավարությունը պաշտպանության նախարին լիազորելա հնարավոր այսինքն իրավունքը տվել ուղակի վաճառքի ձևով վաճառել պաշտպանության նախարարության բալանսի տակ գտնվող գույքերը այսինքն այն գույքերը որոնք որ ըստ էության նախարարը կամ նախարարությունը ճիշտ կհամարի որ արդյունավետության պահելու կամ չպահելու հիմա դրա հիման վրա նաև կառավարության Եվս մեկ որոշում կա 2001 թվական, եթե չեմ սխալվում, որտեղ այդ հողամասերի օտարման արժեքի հետ կապված կարգավորումներ կան։ Իսկ մինչև 2013 թվականը հողամասերի օտարման արժեքը դրանց կադաստրային արժեքն է եղել։ Իսկ ուղղակի սահմանացավ, որ պետք է օտարման եղանակները հետևյալն են, դրանցից մեկ այդ թվում, ասենք, ուղղակի վաճառքը եւ Նույն կառավարության որոշմամբ նշված է, որ հողամասի արժեքը պետք է որոշվի դրա կադաստրային արժեքը։ Այսինքն ինքը իմպերատիվ է, ոչ կարան ավել ծախեն, ոչ կարան պակաս գնով ծախեն։ Այո, կառավարության որոշմամբ, այ չէ, ոչ թե օտարման ենթակա չի, այսպես տեսեք, ինքը լիազորությունը տալիս, որ վաճառեն։ Հիմա տեսեք, պաշտպանության նախարարության տիրապետման տակ գտնվող հողերը ունեն որոշակի նշանակություններ։ Մեծամասամբ դա պաշտպանական նշանակությամբ հատուկ նշանակության հողեր են։ Որպեսի օրենսդրական, այսպես ասենք, օրենքը պահելով այդ գործընթացը արվի, այսինքն օրենքին համապատասխանալու, պետք է մինչև օտարել է նպատակային նշանակությունը փոխվի։ Կոնկրետ այս վիճարկվող այդ զորամաս ենք ասում, այդ զորամասի վրա առկա շենք շինությունները ունեն հասարակական նշանակություն։ Հիմա դրանք ընդամենը հողը ունի պաշտպանական նշանակություն կամ ունեցել է, մինչև հիմա էլ նույնն է չի փոխվել, դրան էլ կանդրադառնանք։ Ընդամենը պետք էր համապատասխան կառավարության որոշմամբ նպատակային նշանակությունը փոխել։ Այստեղ խոսքը անտառ չի կամ չգիտեմ այնպիսի տարածք չի, որը ավելի բարդ ընթացակարգա ենթադրում նպատակային նշանակության փոփոխման։ Բազմաթիվ են դեպքերը, երբ որ պաշտպանության նախարարությունը պատկանող հողատարածքների նպատակային նշանակությունները փոփոխվել, նորեն օտարվել եւ այդ օտարման գործարքներում ոչ մի ապօրինի բան չկա։ Այսինքն այս տարածքը հողատարածքը օտարելու իրավական հիմքեր եղել են։ Ուղղակի նպատակային նշանակությունը պետք է փոխվեր, նոր օտարումը իրականացվեր։ Հիմա այս առումով նաև էական եմ համարում, միանգամից էս փուլում անդրադառնանք, հողամասի այդ նպատակային նշանակությունը չփոփոխելու հետ կապված, տեսեք, քանի որ խոսքը վերաբերում է խոսքը գնաց իրական ձեռքբերողին թաքցնելու ինչ-որ այդ երկրորդ, բերեկանը դնենք երկրորդ միֆ, ասենք թաքցվել է գույքի իրական ձեռքբերողը, նախ Գրիգորի Խաչատրովին առաջադրված մեղադրանքի տեսանկյունից որևէ իրավական նշանակություն չունի այդ գույքը ձեռքը բերել Գրիգորի Խաչատուրովը կամ նրա անվամբ կամ մեկ այլ անձի անվամբ կամ ինքը ձեռքը բերել ուրիշի անունով այդ հանգամանքը իրավական տեսանկյունից, իրավաբանական որակման նույնիսկ տեսանկյունից որևէ նշանակություն չունի։ Ես այս հարցը ուղղակի, երբ որ Գրիգորի Խաչատուրովին կալանավորելու առաջին անգամ հարցը քննարկվում էր դատարանում, քննիչներին ուղղակի հարց եմ տվել, ասել եմ, քանի որ այս նոր ընթացակարգով քննիչներին հարց տալու հնարավորություն կա։ Ինչ իրավական նշանակություն ուներ գույքը Գրիգորի Խաչատուրովի անունով ձևակերպել, չձևակերպել, ենթադրենք ձևակերպված լիներ Գրիգորի Խաչատուրի անունով։ Այս հանցակազմը առկա լինելու է ձեր կարծիքով, կամ այս մեղադրանքը ներկայացվելու էր արդյոք ձեր կարծիքով, ինձ պատասխանել են, որ այո, նույն մեղադրանքը լինելու էր, ուղղակի այն հանցակցի հետ կապված, այնտեղ որտեղ մյուս անձին դրված է օժանդակությունը, այդ մյուս անձին չէինք մեղսագրելու ոչ մի առարկ։ Այսինքն ստեղ թե Գրիգորի Խաչատուրովին էր, թե ոչ, այդ ենթադրական փողերի լվացման համար որևէ իրավական նշանակություն չի ունեցել։ Ու այստեղ որ երբ որ գլխավոր դատախազն ասում է, որ այ տեսեք, իմ համար որպես իրավաբան հասկանալի է մի հանգամանք, որտեղ խեղաթուրվել է ձեռքբերողը, այդ զրո նշանակության տեղեկությունը, որտեղ եթե նույնիսկ Գրիգորի Խաչատուրովի անունով է լիներ, մեկ իրենց տրամաբանությամբ այս մեղադրանքը լինելու էր։ Այսինքն իմաստը որն է, որ փողերի լվացումը, քանի որ ինքը ներկայացնում է, որ իր համար հասկանալի, որպես այսպես ասենք, հանցավոր մեխանիզմը հասկանալի է այս առումով այն է, որ Գրիգորի Խաչատուրովի անունով, որ չի գրանցվել, խեղաթուրվել է իրական գնորդը։
Când vorbim de candinele, asta e uțian, e vorba de nașanacuțiun ciuniste. Ai simțit că nimic uhaki asvați hoske, handrain în calman tiruitun, voroșaki, mici amătuțiun, manipulația anelu, tesan chiunice. Ai simțit că tapavoriciune este asunt, e șur gahni, șur gorțar, checteri unețel, vor martu anul pohele, nu nici marte, el handesekel. SS masă vor te grigori haciatul, vei, gui cât zerg berelu, vor avea hocin tot ciuner. Ընդ որում էլի է արկայն դեպքեր, որ հենց բնը ներկայացուցիչները այդ վաճառված գույքերից ձեռք են բերել ու ճիշտ է ինչ որ գործընթացներ այդ մասով գնում են, բայց միևնույնն է դրանք էլ որևէ իրական իրավական հեռանկար չեն կարող ունենալ։